Պարոն Մակյանի հետ խոսենք հեռախոսի միջոցով։ Պարոն Մակյան, լսում եք մեզ։ Ուշադրի լսում եմ։ Բարև ձեզ։ Պարոն Մակյան, այսօր Ազատության հրապարակում ելույթ ունեցավ Ռաֆի Հովանիսյանը, սակայն մանրամասներ չներկայացրեց Մոսկովյան այցի հետ կապված, մինչդեռ երեք բոլորի ուշադրությունը այս փաստի վրա էր։ Սա քաղաքական տեսանկյունից ճիշտ կայլ է, թե ոչ ձեր կարծիքով։ Ճիշտ ասած, գնահատական տալ չեմ ցանկանում, դա Ռաֆի Հովանիսյանը պետք է ինքը որոշեր, ինչ չափով կամ նպատակահարմար գտնում է իր ազգել այդ թե ոչ։ Միգուցե մասնավոր այդ էր, որը չցանկացավ հրապարակել, չեմ կարող գնահատական տալ։ Պարոն Մակյան, այսօր դուք ելույթ ունեցաք և նշեցիք, որ շատ կարևոր քայլ էր, որ Բաղրամյան պողոտայում ժողովուրդը քայլեց։ Ձեր կարծիքով, եթե Սրանստո իշխանությունները թույլ տան, որ անընդհատ քայլեն, ոստիկաններն էլ ուղեկցեն, դա ինչ-որ բան կփոխի մեր երկրում։ Ես իմ ասածը ոչ թե վերաբերում է, որ ժողովուրդը քայլեց, ոստիկանները ուղեկցեցին, այլ այն պահին, երբ ժողովուրդը գնաց Բաղրամյան պողոտա, ոստիկանները պատնեշը փակեցին, եւ այդ ընթացքում երևաց, որ ժողովուրդը ընդունակ է առաջ գնալու եւ իշխանությունը ընդունակ է կրկին մարտի 1 իրականացնելու, որպեսզի կանխվի այդ դժբախտությունը, պետք է ժողովուրդը մեծ քանակով վճռական դուրս գա Բաղրամյան պողոտա, ու դա լինելու է։ Իշխանությունները հասկացան, որ դա լինելու է։ Պարոն Մակյան, դուք ընդդիմադիր լինելու մեծ փորձ ունեք, եւ ինչ եք կարծում, ձեր կարծիքով այս շարժումը գնալով չի մարում, ապրիլի 9-ից հետո ժողովրդի հիասթափություն չապրես ձեր կարծիքով։ Դեմ գիտեք, այն ժողովրդին զանգված, որ շատ քիչ էր, որ ուզում էր հիմա այդ պահին իշխանապողություն տեղ ունենալ, նրանք հիասթափվեցին։ Իսկ մեր ժողովուրդը այնքան է հասունացել, պայքարող ժողովրդի հատկապես մարդիկ, որ հասկանում են, որ դա կար ժամանակամիջոցով կամ մեկ անգամյա քայլով հնարավոր չէ իշխանապողությունը իրականացնել, եւ այսօրվա այս եղանակին ժողովրդի այդ քանակի ներկայությունը եւ էներգետիկան ցույց է տալիս, որ շարժումը մարման նշաններ ցույց չի տալ, տնդակարակը գոյատևում է ու կարծում եմ դեմ քաղաքի։ Պարոն Մակյան, չեք կարծում, որ 2008 թվականին շատ ավելի մեծ շանսեր կային իշխանապողության, քան այսօր։ Իհարկե, 2008 թվականը լրիվ ուրիշ իրավիճակ էր, ուրիշ ֆորմատ էր, քաղաքական ընդրկումից առաջ քաղաքական մեծ քանակի ուժեր համախմբվեցին Լևոն Տեր-Պետրոսյանի շուրջը, եւ դա բնականաբար շանսը մեծ էր։ Իսկ այս տարվանը տարբերությունը նրանով էր, որ ոչ մեկը չէր սպասում, որ պրոցեսներ էր գնանու։ Բոլորը մտածում են, այդ թվում մեր կուսակցությունը, անձամբ ես մտածում եմ, որ հանգիստ ոչ մրցակցային ընդրկումն է լինելու եւ իշխանությունը տոնելու է չհագեստավոր իր հաղթանակը, բայց ժողովուրդը հանգարցակի բերեց իշխանությանը Ռաֆի Հովանեսյանին, ընդունելով որպես ուժային կենտրոն, դարձնելով ուժային կենտրոն, եւ պրոցեսները երկու ամիս գնում են, եւ կարծում եմ, որ իշխանությունները բավականին ջղաձգված են ու շատ ծանր վիճակում են հայտնվել։ Պարոն Մակյան, ՀՀՇ վերջին համագումարում Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ հաղթել է Ռաֆի Հովանիսյանը եւ նկարագրեց այն վիճակը, որ այսպես ասած գերտերությունները միևնույնն է թույլ չեն տա, որպեսզի Հայաստանում իշխանապողություն լինի։ Չեք կարծում, որ Ռաֆի Հովանիսյանի Մոսկովյան այս այցը հենց դա ապացուցեց։ Ես առիթ ունեցել եմ այդ մասին խոսել, որ քաղաքական ուժերը, լիդերները, առաջնորդները, ուսակցությունները, որոնք իրենց հիմնական հենակետը փորձում են դրսում մանգալ, ժողովուրդն անդեցել, բնականաբար երկտերությունների ազդեցությունը շատ մեծ կլինի։ Ցավոք սրտի վերջի տասնամյակում գնալով երկտերությունների ազդեցությունը մեծացել է։ Չեք կարծում, որ մեր իշխանությունների հենակետերն են երկտերությունները, որոնք ամեն ինչ անում են եւ թույլ չեն տալիս, որ իշխանապողություն լինի, ոչ թե ընդդիմության ներկայացուցիչներն են դրսում հենակետեր փնտրում։ Երկտերությունների հենակետը իրենց շահերն են։ Իրենց շահերը ով լավ սպասարկի, նրանք էլ կլինեն իրենց հենակետերը։ Այս պահին բնականաբար իշխանությունները ոչ լեգիտիմ չնդրված, իշխանությունը իրենց համար լավագույն հենակետ է, դրա համար էլ նրանց պահպանում են։ Պարզ է։ Եվ վերջին հարցը, պարոն Մակյան, վաղը Հայազգային կոնգրես կուսակցության համագումարն է, դուք ներկա եք գտնվելու թե ոչ։
Ես հրավեր չեմ ստացել, բնականաբար ներկա չեմ կարող գտնվել։ Շնորհակալություն պարոն Մակյան մեր հարցերին պատասխանելու համար։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը։